Ողջույն։ Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Ասում են երաժշտությունը մարդու լավագույն ընկերն է։ Նրան կարող ես լսել եւ տխուր ժամանակ, եւ ուրախ ժամանակ, նրան կարող ես լսել նույնիսկ երբ չես լսում։ Եվ այսօր ես սիրով իմ տաղավար եմ հրավիրել մի շատ երաժշտական մարդու։ Կոմպոզիտոր, երաժշտական ձևավորող Արադ Թորոսյանն է իմ տաղավարի հյուրը, նույն ինքը Մուրզոն։ Ողջույն։ Ողջույն։ Մայ ես ոնց ասեմ, Մուրզո, Արա, ոնց են քեզ ընկերները կոչում։ Ինձ ընկերները, նայած, հին ընկերները կոչում են Արա, նոր ընկերները կոչում են Մուրզո։ Մենք ցանկ որ նոր ընկերներ ենք։ Նոր եւ հին, խառ ընկերներ։ Ոնց ստացվի։ Հա, ոնց կստացվի, այնպես որ չենք նեղանում։ Այդ ինչու Մուրզո։ Դե դա ով ա տվել երաժշտական անունը։ Կատվի կատուների ավելի շուտ կանչելու ձևը Էման Բեջանյան, Էմին Բեջանյան 90-ականներին։ Չէ, կատուների հետ կապ չունի, ուղղակի ձայների վերարտադրման հետ կապված։ Դա տարիներ է դրա մասին ասում են, որ այտենց ես ու Էմքան այտենց ձայներ ենք հանում իրար հետ, այտենց որոշեցինք այտենց հա ու ստեղծվեց անունը։ Մուրզիկ, չգիտեմ, Մուրզո, այտենց այտենց կպավ։ Դե երաժիշտներ ընդհանրապես մեկը մեկին որ մի բան կպցնում է, կպնում է միջև վերջ, միջև կյանքի վերջ։ Իսկ գոհ ես դուք այդ երաժշտական կեղծանունից, այսպես ասեմ։ Գոհ լինեմ, չլինեմ, դա իմ կեղծանունն է։ Մարդիկ կան հնարում են նստում, ինստիտուտներ են աշխատացնում, որ ունենան ինչ-որ կեղծանուն, որը որ հոգեհարազատ լինի, որ կպնի, բառից բուն իմաստով կպնի կոնկրետ անձնավորությանը, ու ես այս պարագայում ավելի բախտավոր գտնվեցի, որ ինքնին եկա։ Ինքնին կպավ, կպչուն եղավ այդ կեղծանունը, բայց իհարկե ես կողմ եմ, որ միանշանակ արվեստագետը լավ կլինի, որ ունենա կեղծանուն, որպեսզի ինքը միշտ տարանջատի իր իրական կյանքը բեմական կամ հանրային կյանքից, այսպես ասած։ Այս հո կյանքում ինչ-որ փոփոխություն տեղի ունեցավ կեղծանման, երբ որ կեղծանուն արդեն ունեցած։ Գիտես Նայնա ջան, ես ավելի ճանաչելի դարձար։ Չգիտեմ ես այնենց բնականոն ընթացքով այս ամենը, ինչքանով դարձա ես հայտնի, ինչ որ մարդկանց համար, ինչքանով ես կարողացա իմ ես առ այսօր էլ անում եմ իմ գործը, սիրում եմ իմ արած գործը ու ուժ շարունակում եմ զարմանալ, թե ինչու համար են մեկ-մեկից դրա համար նույնիսկ վարձատրում։ Որովհետև դու սիրով ես ամ դրա պետքությունը չունես։ Այո, դրա պետքությունը մանավանդ հիմա, որ ավելի սակավա իմ գործունեությունը այդ առումով, որովհետև արդեն ինձ բերել եմ այն հոգեվիճակի, որ ես ինքս ընտրեմ դա անելու։ Այո, ես դրա մասին ուզում եի հարցնել, այ ոնց ա դու ընտրում ես ինչի վրա աշխատես, թե դա ինչ որ պետքա դրա համար ես անում։ Վերջին ժամանակները պետքա հասկացողություն չկար, հաճույքով հրաժարվել եմ։ Մեզ պիսի հարց եմ ուզում տամ, բավականին ճանաչված երաժիշտ, շատ-շատ նախագծերի ես մասնակցել, նույնիսկ թվարկել արդեն երևի ժամանակը կտանի, եւ ինչու ընտրեցիր այս ճանապարհը, եկար այստեղ, ի՞նչն էր քեզ այնտեղ պակասում, չէր բավարարում։ Այդ հարցը մինչև հիմա էլ դա տալիս եմ ես, ինչի համար եկա, իսկ արդյոք եկել եմ։ Չգիտեմ, հարցը։ Որովհետև ինքս ինձ էլ հարց տալիս եմ եւ ես ոչ եկել եմ, ոչ գնացել եմ։ Իմ կարգավիճակով, որ նայում եմ իմ ապրած տարիների ընթացքում, ասենք թե իմ տեղափոխումները, շարժումները, ես մենակ կովիդի ժամանակ էր, որ ինչ-որ երկար ժամանակ մնացի միտեղ, այն էլ ստացվեց, որ ստեղ մնացի եւ ամեն ինչ փակ էր եւ ոչ մի աշխատանք չկար բոլորի ամբողջ աշխարհում։ Այդ ժամանակ ամենաերկար ժամանակահատվածն է եղել, որ ես եղել եմ ստեղ։ Ու Օրբելյանն էր մայեստրոին շատ հարազատ ընկեր, ասում էր իրեն, որ հարցնում էին, ասում էին՝ դուք հիմա տեղափոխվել եք Ամերիկա, Ամերիկա Միացյալ Նահանգներ, ինքը ասում էր՝ ոչ, ես աշխատում եւ ապրում եմ նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ու ինձ դա դուր եկավ։ Ես նույն կերպ հավասարաչափ ոչ մի տեղ ես չեմ տեղափոխվել, ոչ դուրս եմ եկել հայրենիքից, ոչ էլ ստեղ եմ հիմնավորվել, որպեսզի ինչ-որ դա յուրաքանչյուր արվեստագետի ինձ թվում է։ Այո։ Ճակատագիր, ճակատագիր։ Ոչ միայն արվեստագետի, ավելին ես կասեմ հայի, որովհետև
Եկ 20 տարի այստեղ մարդիկ կան, որ ապրում են, նույնիսկ երևի ավելի, որ հարցնում ես, ասում ես, դե ես այստեղ ապրում եմ, բայց ես ոստեղ չեմ, ես մարդը արմատներից դեռ չի փոխվել, այստեղ ապրում եմ։ Տարբերությունը նա է իմ ու այդ նման մարդկանց, որոնք որ ես նման խնդիրներ չունեմ տեղափոխվելու, մնալու եւ ինչ որ բանալու, ուղղակի ես իսկապես սիրում եմ եւ Միացյալ Նահանգները, սիրում եմ ամեն ինչ ինչ որ տեսա այս երկրում, սկսած մարդկանցից, իմ ընկերներն էլ այստեղի, որոնք մեծամասնությունը այնտեղի ընկերներն են, եւ նույնքեր ոչինչ իմ մեջ չի պակասել եւ չի էլ պակասի, որ ես, ասենք, զգամ պակասը, որ ես այո հայրենիքից դուրս եմ։ Միշտ էլ ամենից այստեղ ինչ որ մի բան գտել եք հետաքրքիր։ Չի ծակել նման հարցին մոտ, որ ես հիմա ինչ-որ բան գտել եմ, ինչ-որ մի բան։ Ես երազանքի համար չեմ եկել այս երկիրը։ Ես ինչ-որ բնականոն ընթացքով տենց ստացվեց, որ տեղափոխվեցի ստեղ։ Իմ համար սա էլ է ժամանակավոր, ընդհանրապես կյանքն էլ է ժամանակավոր, այո։ Կյանքը ինքը ժամանակավոր է։ Այ, եթե ասեն, ինքդ քեզ նկարագրի, ինչպիսի մարդ է մուրզիկը, մուրզոն։ Միանշանակ մարդ չեմ, ոնց որ բոլոր մարդիկ, ինչ որ շատ մարդկանց համար նույնիսկ անհասկանալի, այն առումով անհասկանալի, ոչ թե օրիգինալ եմ ինչ որ դրանով անհասկանալի, չէ, ուղղակի հետաքրքիր չեմ նույնիսկ այդ առումով անհասկանալի, ինքս իմ համար էլ մեկ-մեկ անհասկանալի, ընդհանուր առմամբ կարևորը փորձում եմ լինեմ իմ շրջապատի, շրջապատող մարդկանց նկատմամբ, լինեմ համաչափ իրենց զգացմունքներին, իրենց հարմարվող, սենց ասեմ։ Կոնֆորմիստ ես։ Կոնֆորմիստ շատ անգամ տենց չէ, կոնֆորմիստ չեմ, ուղղակի զահլաչուն եմ արդեն։ Այդ բառը չէ ուզում ասել, դա մեր բառը չի, գլուխ դնելու ցանկություն չունեմ։ Երևի տարիքային արդեն եկել այդ գաղափարը։ Այ, դու շատ երկար երաժշտական ճանապար ես անցել։ Որն է ամենահաճելի ժամանակաշրջանը քո կյանքում եղել այդ ճանապարհի։ Դեռ անցնում եմ այդ ճանապարհը։ Դեռ անցնում ես, եթե պիտի անցնես, բայց որն է հետաքրքիր, ինձ թվում է հետաքրքիրը դեռ արժևում է ինձ համար, ես այդ լոզունգով եմ ապրում, այդ պլակատն է իմ առաջ, ու փորձում եմ տենց մտածեմ, չնայած շատ անգամ հետ եմ նայել եւ նկատել եմ, որ եղել են ժամանակահատվածներ, որոնք որ շատ լավ հիշողություններ են թողել ինձ իմ մեջ, երևի այդ առաջին քայլերն էր, առաջին այդ էր հետաքրքիր ժամը ինձ համար, դեռ շատ ու շատ չբացված բաներ կար, թե ինչպես է դա ստեղծվում, ինչպես են մարդիկ դա անում, ինչպես են ստեղծագործելու այդ նոր ուղղություն էր Հայաստանում, դեռ դեռ զարգացած չէր, հիմա շատ զարգացած է իհարկե, ու բավական հեշտ, շատ հեշտ է, հիմա իկվա այն ժամանակ ոչ մի բան չկար, դժվար էր ամեն ինչ, իսկ հիմա դուք էլ ծիծեռնակներն էիք, որ ինքը երաշտական աշխարհում նոր ուղություն մցրեցիք, նոր հետաքրքրություն, չէ՞։ Սկսեցինք արդեն արևելքից արդեն վերծանել եւ ստեղծել մերը, մերի հետ սիմբիոզները անում, խառնել այդ ամեն ինչը իրար հետ, այդ իմ հասակակիցները բոլորը դրանով էին զբաղված եւ կար մեծ հետաքրքրություն, շատ չկար ոչ մի տեսակի մեդիա ապացույցներ, հասկանում եք, լայքեր չկային, այսինքն դու անես ինչ որ մի հատ խորի երկա շատ գործ անես ու ինչ որ սսրանից սս բաներից կախված բաներ լինի, դες բան չկար, ամեն ինչ լավ է թե վատ, այն ժամանակ լավ էր, մենք դրա մասին չենք մտածում, մենք անում ենք, դարձում շատ ավելի լավ էր, որ այդ առումով ինչով էր լավ, մենք որ աշխատում ենք, ես աշխատում եմ, ես չգիտեի դա, ասենք թե դա դուր է գալուս ինչ-որ մի քանի մարդկանց, ինչ-որ մեծ քանակության դա դուր է գալու, թե չէ, առաջին հերթին ինձ էր պետք դուր գալ, ինձ եւ այն մարդուն, ով որ իմ հետ այդ պահին ստեղծագործում էր կոնկրետ իր հետ կապված գործը, կամ էդ էր, թե չէ, իսկ հիմա ես շատ անգամ անուններ չեմ տալիս, մարդիկ ասում են, չէ, եկեք սենց բանեք, որ սենց շատ լայք կտան, շատ են լայքում, հա, այդ ախր դա աբսուրդի հասնող բաներ են, էլի նույնիսկ արդեն լավագույն թմբկահարի, ասենք թե
մենա համերգական մենա սոլոն է, որ ասում են սոլո, մենա նվագը լավագույն թմբկահարի ավելի քիչ տեսաշար, ոնց են ասում, լայքի հավը տեսանելիություն է ապահովում, քան թե ինչ-որ մի հատ ներողություն հիմար, որը որ գալիս է փայտով ջարդում է, ուղղակի ջարդում է բաները, գործիքը, ջարդում է, նա ավելի շատ է լայք հավաքում, քան թե սա, նա պարապել ամբողջ, այսինքն դա իմ համար չափանիշ չի, երբեք եղել, չի էլ չափանիշ, այսօր ես նայում եմ հայտնի մարդիկ, ովքեր որ գրեմիներ են ստացել, ոսկարներ են ստացել, ասենք մեծ նոբելյան մրցանակ, նրանց էջերում իրենց արած գործի համար ավելի քիչ լայք կա, քան թե X ազնվորության նույնիսկ մեր ազգի ներկայացուցիչ Յանով գրվող, ասենք նրա YouTube-յան էջի ինչ-որ մի հատ վիդեոն, ասենք տարօրինակա 20-30 միլիոն, 11 միլիոն հայի, 13 միլիոն հայի դեպքում 20-30 միլիոն ոնց են նայում, այդ չգիտեմ։ Դե, սարքում են, ուզում եմ ասեմ, եթե ամեն ինչ սարքել կա, ուրեմն ծիծաղալու է։ Ամեն ինչ հարաբերական է, իհարկե հարաբերական։ Ես ուզում եմ միշտ խոսենք Եվրատեսիլից, որ դուք պատրաստել եք մեր երկիշներին և ուղարկել եք ինձ զգացողություն։ Առաջի ծիծեռնակը, այսպես ասած եք, բառը նորից կիրառեմ, մեր սիրելի իմ ընկեր Անդրեն էր, որին շատ սիրում եմ իր ընտանիքին, Անդրեն էր, որը որ եղավ առաջին զինվոր է եղավ, ես չեմ վախենում հենց այդ բառը ասելուց, որովհետև դա առաջինն էր, որ Հայաստանը արդեն սկսեց մասնակցել Եվրատեսիլին, մրցույթին, Եվրատեսիլ, ու բնականաբար դա առաջինն էր, դա ամենաանհասկանալին էր, ամենալարվածն էր, ամենաստրեսայինը, ես նույնիսկ զարմացա, ինչպես այդ ամեն ինչի տակից դուրս եկավ Անդրեն ու ընդհանրապես մեր բոլոր կազմակերպիչները, որովհետև անսպասելի բախումներ էին, մարդիկ, ովքեր որ տեղյակ չեն նույնիսկ այդ մրցույթից, իրանք դեռ նույնիսկ երգը չլսած, մշակումը ծանոթ չլինելու մշակույթին, նրանք արդեն կարծիք ունեին։ Իսկ դուք գիտեք, մեր հայրը ամեն ինչի մասին ունեն կարծիք։ Ամեն ինչի մասին ունեն կարծիք, բոլոր գործիքները հայկական են իրանք համարում, և որ ինչպես կարելի է օգտագործել այդ գործիք, եթե նա հայկական չի։ Այդ դեպքում որ նա հայկական, վերցնենք մի հատ դուդուկ ու դուդուկով գնանք։ Իհարկե։ Որովհետև դա։ Ամեն երաժշտությունը այնպեսի բան է, որ սահմանը չի ճանաչում։ Դե 2006-7 թվականները։ Կարելի է ֆիքսել հայկականը։ Այո, ես դրա առաջ բերել, բայց նոր այդ ժամանակ շատ հետաքրքիր, ստիպված մի հատ հիպոթեզ, մի ինչ որ գաղափար ծնվեց, ես դա արտահայտեցի, ասացի, գիտեք ինչ, բոլոր գործիքները դա այն գործիքներն են մերը, որոնց նվագողները, երաժիշտները, կատարողները ամենալավն են։ Այդ է, տենց է, որովհետև եթե ասում եք դուդուկ, բա դուդկան որն է, ասենք դուդկը, դուդուկ, չեմ ուզում խորանալ, թար հասկացույթ, լարա նշանակում, սի թար, սե թար, թար, կանոն, կանուն, դրանք բոլորը ուդ, շվի, սվիրել, բոլորը սաղ անիմաստա դրա մեջ խորանալու։ Սիրած գործիք, հետաքրքիր, սիրած գործիք, երևի ջութակը, ասեմ տենց, ինչի համար եմ սիրում ջութակը, իրան ես ամենաշատն եմ ճանաչում, դեր չճանաչելով, ինչև վերջ ճանաչելով, ամենաշատն եմ ճանաչել, ամենաշատն է ինք իմ կյանքը կերել։ Լավն է, հիմա մեզ մոտ գովազդային ընդմիջում ալինելու և հետուք շարունակենք մեզ շատ լավ, լավ ընթանում։
Այ մենք հենց նոր դիտեցինք մի փոքրիկ հատված այն տեսահոլովակից, որ դու վերջերս ես աշխատել, չէ՞, դրա վրա։ Կոմպոզիտորին շատ հարազատ մարդ է Նինան է Մաղաքյան, որը ինձ 3 առավոտյան ուղարկեց եւ ես պահիճ կորցրեցի, որ նաեւ դու հյուրընկալվես եւ մի քիչ խոսենք։ Պաստորը նշանակություն չունի, որ դու այստեղ ես, դու շատ մեծ համագործակցություններ ունես նաեւ Հայաստանի երաժշտների հետ։ Այ ոնց ստացվեց այդ համագործակցությունը, լսեցիք։ Տիկին Նինայի մասին ես տենց եմ դիմում Տիկին Նինային։ Տիկին Նինայի մասին ես մի քանի տարիներ առաջ նույնիսկ մինչև համագործակցությունը տեղյակ էի, որ այո, այո, էլի հայտնի մարդկանց հետ ինքը աշխատել է, շատ ավելի հայտնի մարդկանց հետ, շատ իմ կոլեգաների հետ, մանկական երկերի շարքում, այո, մանկական երկերի այդ ամենը, հետո ուղղակի տենց ծանոթության ընկերների միջոցով իմ ընկերոջ իր տղայի հետ ընկերանալով իմացանք, որ կա շփման կարիք հիմա կոնկրետ համագործակցելու, ու ես Երևանում Տիկին Նինայի հետ հանդիպելուց ասացի, թե եկեք աշխատենք Տիկին Նինա, ինքն էլ հուսով եմ շատ ուզում էր, որ աշխատենք, եւ մի ամբողջ ինձ երկերի ցանկ տարբեր մանկական ինչ-որ բան, ու մի ասեց, եկեք առաջան ասեց, արի փորձենք մի բան անենք, դու ընտրի ինչ ես ուզում, նայեցի, բոլորը երգեր էին, վատ, լավ, կապ չունի, լսված, չլսված, կամ պետք էր լսվեր, ինչ-որ բոլորը ամեն մեկն է արժեքավոր, չես կարող ասել կոմպոզիտորին կամ գրողին, երգահանին, ասես, սա լավն է, սա վատն է, դա հնարավոր չի, բայց ասես, մի հատ ունեմ դաշնամուրային փոքրիկ այդպես պիեսի նման բանը, որը նստել եմ, նվակել եմ, միանգամից ծնվել է, միանգամից եկել է, ասեցի, որն է դա, ու բոլորը մնացածը ձայնագրված կար, ինչ-որ մի ձև բան, սա մնացածը կարող էր ինքը նվակել, բայց սա կոնկրետ մի անգամ ուղակի փորձել էր նվագել, ու դա ֆիքսեր, ձայնագրեր որպես նվագ, ուղղակի վատ հազիվ լսվող ինչ-որ բանի վրա հեռախոսի մեջ, ու որ լսեցի, զգում էի, դե ինքը էքսպրոմտ է, սա կարելի ասել, այս ստեղծագործությունը Տիկին Նինայի էքսպրոմտ ստեղծագործությունն է, էքսպրոմտ պիեսն է դաշնամուրային, ինչ որ արել է, այսինքն ինքը, ու ես զգացի, որ սա է պետք անել, ես ինքս ասեցի, Տիկին Նինա, սրանից այնքան պետք չի լինի, սա ամբողջ ձեր սրանով կարելի ամփոփել շատ բան, ասում եմ, շատ խոսուն ստեղծագործություն է, հա, ու վերցրեցի, ու սենց ոնց են ասում, խաղացի, հա, ծաղկաքաղ, այդ բառն եմ մոռացել, ծաղկաքաղ արեցի այդ մեղեդիների, դե երբ որ էքսպրոմտ ալին, շատ ու շատ բաներ ուղակի սենց դուրս է գալիս, բայց իմ կարող է որոշ դեպքերում իմաստ էլ չունի, ասենք չի համը մեկը մյուսի հետ բռնում, մի խոսքով եկ տենց արագ աշխատեց, ստացվեց արագ աշխատը, տենց երկար ժամանակ գնաց ստեղծման վրա, բայց ես շատ գոհեմ, իսկապես շատ գոհեմ, եւ շատ գեղեցիկ տեսահոլովակ է նկարված, այո, ես անձամբ չեմ ճանաչում, չեմ տեսել, հետաքրքիր է նաեւ չեմ ճանաչում ռեժիսորին, բայց ես տեսել եմ իր աշխատանքներն, որը որ Հայկո, իմ մեր շատ սիրելի, իմ շատ հարազատ Հայկոյի վերջի տեսահոլովակների, մանավանդ Վերև երգի տեսահոլովակի ռեժիսորներ ինքը Խորվաթիայում է ապրում, ինքը հայ է, Ավիկ Շանիչ, ու մեր նման տարօրինակ, ու երբ որ տեսա իր աշխատանքը, ոստի շատ կուզենայի, որ ինքը նկարեր, ու տենց էլ եղավ, ստացվեց, ամեն ինչ արեց, լավ է, գոհենք, շատ շատ ուրախ ենք, շատ հաճելի է, կարծում եմ մենք մի քան շատ անգամներ դիտենք էլի տեսահոլովակը մեր եթերում, ես այսօր, քանի որ պետք է հանդիպեինք, սովորաբար թերթում եմ մարդկանց Facebook-յան էջը, տեսնեմ, ծանոթանում եմ նրանց, եւ շատ հետաքրքիր եւ հուզիչ գրառում կարդացի նվիրված Հայկոին, երևի մի ամիս առաջ, մի ամիս էլ չկար, նրա ամենահամերգներ, որը հիմնականում քո ուսերի վրա է եղել երաշտական մաս, ու գրում էիր, որ չէի ուզում, բայց հա, իսկապես եղավ, խոսել եմ թեմայով մտերիմների հետ, ովքեր որ նույն ցավով տանում են այդ կորուստը, ու ասել եմ, որ ես չեմ կարողանում լսեմ,
Մանավանդ որ մի քանի երկեր կան, որոնք որ եւ համերգին եւ տեսահոլովակները կա, այդ ինքը ինձ առանձին ուղարկում էր, ուղարկել էր։ Ինքը ասում էր՝ մի հատ լսի, տես ինչ ոնց է, ոնց է, ասում տես ախբերդ նա ինչ նորություն է արել, բան, տես ոնց է դուրդ գալիս, թե չէ ու այդ քննարկումների մեջ ու մեկ էլ այդ դու պիտի ինչ որ այդ երգը, այդ ստեղծագործությունը, այդ երգը նվագես ուրիշ երգի, էլի մեր ընկերներից են իհարկե կատարողները, բայց ինքը չկա։ Մի խոսքով դա մի քիչ ծանր, այն առումով ծանր, ինչ որ իմ համար չեմ ուզում լսեմ ուղղակի, չեմ ուզում ընդունեմ, շատ մարդիկ կան, որոնց տպավորությունը, որ իրանք պետք է ամբողջ կյանքում քո կողքին լինեին, դու երբ որ կաս, իրանք պետք է լինեն, չգիտեմ էլ ոնց բացատրեմ, դա կարմիր թելն է քո կյանքի, աբսուրդի հասնող ինչ-որ շարքերից է, մարդիկ կան, որոնց որ կորցրեցինք այս տարիների ընթացքում ու ցավոք սրտի կկորցնենք, մինչև մեր հեռանալը, իմ հեռանալը ավելի շուտ, ուղղակի չես ընդունում, դժվար ես ընկալում այդ թեման, որ նման ժամանակակից, քո ժամանակակից ես կորցնում։ Շատ անժամանակ եւ անհասկանալի։ Ասում են, որ մահ ընդհանրապես անժամանակ, ինքը չի լինում տրամաբանակ, ինչ կար անժամանակ է միշտ էլ լինում, ում համարով, ինչ տարիքում էլ լինի, տենց է, բայց մարդիկ կան, որոնք որ չես ուզում, այդ ժամանակ քեզ չտված ինչ-որ բաներ ես մտածում, ասում ես, գիտես ինչ, իսկ ինչի նա ապրի, իսկ այս մարդը չապրեր, ասենց սկսում ես աստու գործեր անքննելի, դե այդ պատճառով էլ իմ մոտ այդ խափանումներ ա գնում, իմ մտածելակերպի մեջ դա խափանումներ են, իմ դուր չեկող բաներից մեկն ա դա էլի, ու ինչ ասեմ, ես երբեք էլ այդ դրան հանգստություն, այդ կորուստին չեմ ունենա իմ մեջ, բայց արեցիք եւ լավ արեցիք, արեցինք, մենակ ես չէ, բոլորը արեցին, հիանալի աշխատեցին բոլորը, ու եթե մենք անկախ այդ դեպքից, այդ երևույթից, որ մենք կորցրեցինք Հայկո, եթե մենք միշտ լինենք այդպես, հավատացնում եմ ձեզ, լրիվ ուրիշ տեսարան կլինի ընդհանրապես մեր շոու բիզնեսում եւ ընդհանրապես ամեն ինչում, այո, մեր կյանքում, մեր երկրում, չգիտես ինչի մենք միանում ենք միայն դժբախտության պահերին, ուրախության անթա փնովում ենք, լավ բանը չենք նկատում, չենք ուզում տեսնենք, բայց հենց իմ գրառման մեջ այտենց էլ կար, պարզ գրած էր այն, ինչ որ վերապրել ենք բոլորս ու ես ինքսանձամբ, հիմա նորից եմ ասում, ինքս Հայկոն ինքը ինձ նորից վերեց հետ, ասեց, գիտես ինչ, ես կամ կամ ինքը կար, բայց չթողեց ես այտենց շատ խորանամ, դե մենք իհարկե մեր լավ ընկերներին երբեք բացակա չենք դնում, բնականաբար դինի մեր կողքին ֆիզիկապես, թե չէ, ես կարծում եմ, որ ամեն դեպքում հոգին շրջում է եւ քեզ։ Չէ, գիտեք, մեկ բաներ էլ կա, որ ասում են, գիտես ինչ, նա հեռացավ, բայց իրա բարը էս են պարագաններն է, որ ասում ես, գիտես ինչ, մի կողմ իր արվեստը, թող ինքը լիներ։ Ուղղակի տենց մարդիկ պետք են մեզ։ Մի էսպեսի հարցել եմ ուզում քեզ տամ, այ ով է քեզ մոտ դաստիարակել կամ սովորեցրել կամ տվել այդ երաշտական ճաշակը եւ ո՞վ է եղել քո ուսուցիչը։ Օ, իմ երաշտական ճաշակը ձևավորվեց ծնողներիս կողմից է եկել, որովհետեւ որ ասեմ, ընդհանրապես երկուսն էլ ինքնուս, մայրս էլ հայրս էլ ինքնուս երաժիշտներ են, ուղղակի դրանով չեն զբաղվել, այն ժամանակ շատ մարդ կար ինքնուս այդպես երաժիշտներ էին, ու հայրս մայրս երևի այդ կողմից եկավ, այդ ժամանակ էլ գիտեք ինչ, այդ իմ տարիքային, այդ տարիներին կոմունիստական, սոցիալիստական Հայաստանի նորմալ է, ոչ նորմալ կհամարվեր, եթե երեխան ինչ-որ մի հատ արվեստի հետ կապված չգնար։ Ես օրինակ դաշնամուրի։ Ահա, բոլորն են ինչ-որ մի բան, 4 տարի գնացին տանջեցին։ Դա նորմալ երևույթ էր, այսինքն բոլորը տալիս էին այդ դրան։ Ինձ մի քիչ ավելի սենց երևի պրոֆեսիոնալ մի անգամ ճանապարհով տարան Չայկովսկու դպրոց, բան սենց արդեն դա տասնամյակ երաշտական, որ մեջ հետ կամ այն դեպքում երաշտերի, դե բնական, հա, այն ժամանակ դե ուրիշ ձևի էր, չէր կարող պատահական մարդ հասնել, հա, միևնույնն է, այդ ժամանակ էլ չնայած հայտնվում պատահական մարդիկ երաշտության մեջ, բայց դա մոդա էր ուղղակի, հա, այդ մոդայի մեջ ասում ասենց
բաներ, իստե բնականոն ընթացք է, ես գնում, որոշ մարդիկ ընգնում էին վրայից, այդ որոշ մարդիկ մնում էին։ Ես այն մարդկանցից էի, որ մնացի վրան, դիմացա այդ ծանրությանը, ու եկավ ինչ-որ ժամանակա շրջան, որ ես սկսեցի կողմնորոշվել, լավ, գոնե ես երաշխիքից մի հատ ինձ համար հոգեհարազատ օգուտ կստանամ, թե չէ, ես օգուտ, այսինքն բավարարվածություն։ Եվ սկսեցի այդ գործի խավորումով այդպես այդ ամեն ինչով զբաղվել։ Հետաքրքիր էր ինձ, մինչև հիմա էլ հետաքրքիր է, չնայած որ շատ չեմ աշխատում, արդեն անցնեմ անձնական, անձնական սենց այլանդակ բաներ անելու էլի, ոչ կոմերցիոն, ոչ կոմերցիոն, մի քիչ ավելի ավելի համաշխարհային, դա դուշի ես ասած, հոգու համար, այո, այո, որտեղ արդեն որտեղ շատ ծառայեցի իսկապես հանրության երկիչ, բան, հիմա ժամանակն է մի քիչ ինչ-որ մի բան անել, որ համար, հա, մի քիչ առաջ մտածելու բան անել, որ YouTube-ի ինչ պատկանի մենակ ու Facebook-ին էլ, հասկանալի է։ Իսկ սիրած երաժիշտը, ասենք երկիչը, ով է։ Օ, շատ կան սիրած երաժիշտ, միշտ կարող ես լսել իրենք, կամ չգիտեմ, ազդեցություն է թողել քեզ վրա։ Գիտես Նայնե ջան, ամեն օր նոր էլ ընկերոջս հետ որ գալիս էի, նոր էլ ասացի, ես երեք մի հատ երաժիշտի եմ թե բացահայտել ինձ համար, ասենք, որը Վանկուվերից է, British Columbia բանից, Կանադայից, տենց իմ համար տենց նորություն էր, ասենք կարող է ինչ-որ մի 10 օրից դա անցնի, բայց անընդհատ ինչ-որ հիմա իմ մոտ ինքն է առաջի տեղը ամեն ինչում, ասենք որպես երաժշտական պրոդյուսեր, որպես կատարող, որպես արտիստ, ամեն ինչով ինքն է, ժամանակ առ ժամանակ փոփոխվում են, ըստ տրամադրության, երաժշտությունը ըստ տրամադրության բան է, ճիշտ է, կան որոնք կան երաժշտական մնայուն ստեղծագործություններ, շատ բարձր արժեքներ, որոնք իմ խորին համոզմամբ դա դասական երաժշտության նմուշներն են, որոնք որ ստեղծագործություններ, որոնք որ հավերժ կարելի է լսել, ասենք տրամադրության բան չի։ Ես օրինակ իմպրեսիոնիստներին եմ շատ սիրում դասական երաժշտության մեջ, ես եմ նկարչության մեջ եմ ես սիրում, ես ընդհանրապես իմպրեսիոնիզմի կողմնակ շատ եմ հավանում իմպրեսիոնիստներին, ու հարկ եղած դեպքում, եթե հնարավոր է, Ռավելի Բոլերոն իմ համար մի բարձրագույն արվեստի գործերից մեկն է երաժշտության մեջ, դե ինչպես կարող եմ չնշել նաև իմ սիրելի Արամելիչ Խաչատրյանին, որը որ Խաչատուրյանին, որը որ էլի մասամբ շատ բաներով ինձ հիշեցնում է քիչ իմպրեսիոնիստներին։ Ինքան արագ ժամանակ անցավ, ինքան հարցեր էի նախապատրաստել, բայց երևի շատ խոսեցի։ Չէ, ժամանակն է շատ արագ պտտվում, բայց գրեցի, որ արդեն բայց ռոպեն լրացել է, այլ տես բաներ չանեք ինձ, չհուշեք, որտեղ երբ որ զմուցը լավ ալինում, չեմ հիշում։ Հա, դե հիմա լրացել է։ Եվ այ ասացիք, որ մի քանի օրից գնում եք Երևան։ Հա։ Եվ այդ առիթով դուք մի շատ լավ ստեղծագործություն ունեք Երևանի մասին, որը միշտ արդի է եւ միշտ կարելի է լսել։ Հա, շրջանը մի քանի երկեր է գրվել Երևանի մասին։ Քանի որ Երևանը մեր բոլորի սիրելի Ես սրտի քաղաքն է։ Չգիտեմ աշխարհում կա մի այդպիսի քաղաք, որի մասին այդքան երգ գրված լինի։ Կարծում եմ ընդհանրապես այդ փոքր ազգերը միշտ մեծ բաների մասին են երգում։ Մեծացնում են ինչ որ իրանց մոտ փոքր է ու դժվար ձեռք բերվող։ Ահա։ Այդ դա տենց է, Նյու Յորքի մասին այդքան երգ չկա, ինչքան Երևանի մասին։ Դե ամեն մեկ ուզում է իր սերը ցույց տալ։ Այո։ Մենք բոլորը սիրում ենք մեր քաղաքը, մեր Երևանը, ես ձեզ ցանկանում եմ առողջ լինեք եւ երջանիկ եւ գեղեցիկ երգով ավարտենք այսօրվա մեր պետարքի զրույցը։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես այսօր խոստովանում եմ,
որ դու միակն ես ինձ համար Ես միշտ քեզ լավ հպարտանում եմ Ու ջերմանում եմ անդադար Ես քո գրկում Տարիք չունի գեղեցկությունը Լարեն անձոր են քո դիմաց Այսօր էլ երեկվանաման Բարի է շերմ ու գրգաված Սիրում եմ քեզ իմ Երևան Սիրում եմ անսահման Ապրիլ խաղաղ ու արևոտ երկնքի տակ Ուրթո քեզ երկեմ Լուսավոր սրտեր դու ինչ է Ուղարի կաղաք Սիրում եմ քեզ իմ Երևան Սիրում եմ անսահման Ամեն այգի ամեն միշետ Stop.